Շատ հետաքրքիր են այս մեր հանդիպումները, որովհետև ես երևի պետք է դատախազությունից բոլոր հանդիպումներին ներկայացուցիչ հրավիրեմ, տենց է ստացվում օպերատիվ արձագանքման։ Պարզվում է, որ հանդիպման եկել էր հանձնաժողովից միայն պատգամավոր Գեգամ Նազարյանը, հանձնաժողովի այլ անդամներ չէին ներկայացել հանդիպման։ Պարոն Նազարյանը ըստ էության ինձ մի քանի խորհուրդներ տալուց բացի ոչ մի իմ հարցին ըստ էության պատասխան չտվեց, խուսափում էր հարցերին պատասխանելուց, դա ցավալի էր, բայց մի քանի հարցի պատասխանելուց տվեց շատ հստակ եւ սպառիչ պատասխաններ։ Մասնավորապես պարզվում է, որ պարոն Գեգամ Նազարյանը չի կարդացել կառավարության գործունեության 2021-26 թվականների ծրագիրը, ընդհանրապես ինքը խոստովանեց, որ ծանոթ չի այդ փաստաթղթին, չի կարդացել, իսկ դա պատգամավորի պարագայում կարծում եմ լուրջ թերացում է, որովհետև կառավարության ծրագիրը ազգային ժողովի կողմից հավանության է արժանացել, այսինքն պարոն Նազարյանը որպես պատգամավոր չի ծանոթացել մի փաստաթղթի, որը քննարկվել է ազգային ժողովում։ Շատ տարօրինակ արձանագրում էր եւ բացի դրանից պատգամավորը կառավարության գործունեությանը վերահսկելու իր ֆունկցիան իրականացնում է առաջին հերթին հենց ծրագրի դրույթների ուսումնասիրության իմաստով եւ պարոն Նազարյանը խոստովանեց, որ ինքը թերանում է նաեւ իր որպես պատգամավոր իր պարտականությունները կատարելու հարցում, այսինքն չի վերահսկում կառավարության գործունեությունը։ Սա չափազանց տարօրինակ է, ես էլ իմ իրավաբան մյուս գործընկերներից փորձեն խորհրդակցել հասկանալու համար, թե սա ինչ իրավական հետևանքներ կարող ունենալ, որովհետև պարոն Գեգամ Նազարյանի կարգավիճակը նաև խոցելի է այլ առումով, որովհետև նա դուրս է եկել պատգամավորական խմբակցությունից, շարունակելով մնալ ազգային ժողովի պատգամավոր։ Ճիշտն ասած, ազգային ժողովի կանոնակարգը դա չի արգելում, բայց ընտրական օրենսգրքի կարգավորների իմաստով նման բան չի կարող լինել, որովհետև նման դեպքում դա միայն Գեգամ Նազարյանին չի վերաբերում, վերաբերում է նաև մյուս 3 պատգամավորներին, որովհետև այդ դեպքում խախտվում է ազգային ժողովում ընդդիմության առնվազն 1/3-ի ներկայացվածության սկզբունքը, որ ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքով է կարգավորում։ Փաստորեն մենք գործ ունենք բոլոր իմաստներով շատ խոցելի պատգամավորի հետ։ Ըստ էության ձեզ հետ ընդդիմադիրներն էլ չեն եկել հանդիպել, ինչով եք դա բացատրում։ Գիտեք, ինձ բացատրել այստեղ ազգային ժողովի աշխատակիցները տեղեկացրեցին, որ ընդհանրապես քաղաքացիների ընդունելությանը հանձնաժողովի ոչ բոլոր անդամներն են գալի։ Հանձնաժողովներում կա ներքին պայմանավորվածություն հերթապահության ձևով, քանի որ ընդունելությունները ամեն ամիս է, ամեն ընդունելությանը մի պատգամավոր է գալի, այսինքն ոչ թե այսօր հատուկ է եկել Գեգամ Նազարյանը կամ ԿՊԱ կամ մյուս պատգամավորները հատուկ, իրանց հերթնաեղը չեն եկել, այտենց հասկացա, այլ ուղղակի իրենց հերթապահության սկզբունքով, բայց դա չի սահմանափակում մյուս պատգամավորների իրավունքը, որպեսզի իրենք նույնպես ընդունելությանը մասնակցեն, որովհետև խոսքը առանձին պատգամավորների ու քաղաքացի ընդունելություն չի, հանձնաժողովի ընդունել։ Նույնիսկ տրամաբանությունը նշում է, որ դա նման դիտավորություն չեք տեսնում, որ ընդդիմադիրներն ուղղակի չեն ուզել ձեր հետ գան ու քննարկել։ Կարծում եմ, որ կա, ոչ թե չեմ տեսել, այլ պարոն Ռուբինյանի պարագայում դա հայտարարվել է։ Պարոն Ռուբինյանը ուղղակի ինձ աշխատակիցների միջոցով տեղեկացրել է, որ միայն ինձ հետ չի ուզում հանդիպել, այսինքն եղել են այդ օրը քաղաքացի, որին ինքը ընդունելության արժանացրել է, ինքը գտնվել է այստեղ եւ միայն ինձ հետ չի ուզել հանդիպել, այսինքն խտրական վերաբերմունքի դրսևորումը ակնհայտ է, եւ ես հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին գլխավոր դատախազին։ Այո, մեր այդ նախատեսված հանդիպման հաջորդ օրը հաղորդում եմ ներկայացրել 2 խնդրանքով, որ վարույթ նախաձեռնվի եւ նաեւ միջնորդություն ներկայացվի ազգային ժողովին Ռուբինյանի անձեռնմխելիությունից զրկելու եւ մեղադրանք առաջադրելու համար։ Խտրականություն, քրեական օրենսգրքում կա հոդված խտրական վերաբերմունքի ցուցաբերում, պայմանավորված նաեւ մարդու այլ հայացքներ, այդ թվում քաղաքական հայացքների համար, եւ այդ հոդվածը խստացնող նորմ ունի, որը վերաբերում է պաշտոնատար անձանց կողմից խտրական վերաբերմունքի։ Պարոն Ղազարյան, այլ հանդիպումներ բացի այստեղ եղել են օրինակ այլ պատգամավորների հետ, ընդդիմադիր, ոչ ընդդիմադիր, ձեզ հետ կապի դուրս եկել նման հանդիպումներ չեն եղել։ Դե ես օգտագործում եմ առայժմ այս ձևաչափը, բայց նաև չեմ բացառում ցանկացածը եւ մենք շատ բաց ենք համագործակցության քննարկումների համար, ցանկացած ձևաչափով եւ փակ հանդիպումների եւ եթե հերոստատեսային բանավեճեր կլինեն, ասենք, բաց ուղիղ եթերով քննարկումներ այս թեմայի շուրջ, ցանկացած ձևաչափ ինձ համար ընդունելի է, ես որևէ մերժում չեմ մերժել որևէ։ Չնայած որ չեն գալիս հանդիպման, դուք շարունակելու եք գալու, անպայման։ Չէ, ի՞նչ դադարեցնել։
Բայց այդպես հնարավորությունը մարդը ո՞նց կա, ես ո՞նց այդպես հնարավորություն բաց տում։ Գերա վաղը հանդիպում ենք, վաղը երկու հանդիպում ա։ Հա, բա ոնց իրո։ Չէ, իրենք փախնելու տեղ չունեն։ Իրանց մոտով են։ Հասարակապես ասում են դիմադիրներն էլ հետաքրքրված չեն։ Ոչինչ, կհետաքրվենք, շատ հետաքրքրված չեն, բայց ուրեմն դրանից են խոսում։ Սկզբից ողջամիտ ժամկետի մասին եք խոսում։ Դա մայիսի 8-ն էր։ Բայց այդ ասած ողջամիտ ժամկետում մենք ունեցել ենք 3 խմբակցություններից 2-ի անունից հայտարարություն, այդ ժամկետում ունեցել ենք անհաշվելի քանակության падգամավորների հարցազրույցներ դրսևորած վարքագծից, այսինքն նույնիսկ չի որ իրանք անտեսել են դա քննարկման առարկա չեն դարձել, չեն որևէ վերաբերմունք չեն արտահայտել, այսինքն մենք ունեցել ենք դրսևորումներ։ Գրաֆիկը մեր վաղը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով ժամը 10-ին, 11-ին ներեցեք եւ ունենք Հակոբ Արշակյան ժամը 14:00-ին։ Ես եմ շնորհակալ։